Խորասանու խաս խալուպ ես հազար գույնով փրվել ես դու, ցող ու շաֆրան, ալունարինջ, ոսկե երանգ ջան արևելք, իմ արևգիր և արնագույն գրքում նոր գրվել ես դու, իմ երկի շունչ, իմ հոգու հույս, իմ կյանքի լույս, ջան արևելք, սրտումը ջերմ քանի լավա, քանի արև, քանի կրակ, արևածին, արևամայր, արևաշող, ջան արևելք, հոգումը թուր քանի խորուրդ, արնոտ գրքի քանի պրակ, դու նոր դարու հսկա շայիր, դու մեծ հանճար, ջան արևելք, գիշերների դու անմարջա, ջան ջահել ջիվան ես դու, դու կարմրաբաշ արուցնող, խոր երկունքով ջան արևելք, խոր վերքերի, նոր երկերի ու հևքերի դիվան ես դու, հազար տաղով, հազար խաղով, շող ու շաղով ջան արևելք, ես քո որդին, պոետը քո, բարձր ու հպարտ գովքդ երգեմ, հրեփառքով, կարմիր վարքով, բարձրաթռիչք ջան արևելք, ես քո տիտան ու շարաչող մեծ պայքարի թովքը երգեմ, առյուծաբաշ, հաղթ ու կրքոտ, իմ գովական ջան արևելք.